Շուշիում եղանակը մռայլ է այս տեսարանի պես։ Հայկական Սուրբ Խաչի վրա թուրքական ձեռագիրն է։ Իսկ թե ինչու է կադրը արագ փոխվում Խաչից, կարելի է կռահել։ Ադրբեջանցիները այսպես կոչված վերանորոգում են Ղազանչեցոցը աչքի ցեռու։ Գիտականության մեջ, եթե նույնիսկ նորոգություն է, այսինքն որովհետև խոսքը գնում է նորոգության եւ այլն ձևական նորոգության, եթե ընդունենք նորոգությունը, Եկեղեցին ռմփագոցել էին հենց ադրբեջանցիները, ռմփագոցել էին հենց պատերազմի ժամանակ։ Եվ եթե ուզում են նորոգեն, ասենք տախտակամածը պետք է շարվեր հենց եկեղեցու հատվածում։ Իսկ մենք տեսնում ենք նաև այստեղ, որ զանգակատան հատվածն է նաև տախտակամածով։ Այսինքն այստեղ զանգակատունը վնասված չէր, այսինքն խնդիրը այլ է։ Խնդիրը հայկական հետքը վերացնելն ու եկեղեցու ծագումը նենգափոխելն է, ինչպես իրենք են սովոր հայկականը աղվանական ներկայացնել։ Սա ոչինչ այլ ինչ է, քան մշակութային ահաբեկչություն, մշակութային ցեղասպանություն։ Մի դեմս Ադրբեջանի մենք ունենք մի երկիր, որը չէլ թաքցնում, որ հայատյացությունը եւ ընդհանրապես Արցախի ոչնչացումը, հայոց պետականության ոչնչացումը նրա գերնպատակն է։ Ադրբեջանը, այո, բացեի բաց ոտնահարում է եւ միջազգային իրավունքը, եւ այդ ֆաշիզմի քաղաքականությունը իրականացնում։ Ինչ պետք է անենք մենք։ Նախ եւ առաջ դասեր քաղենք, վերջնականապես, վերջապես ինչ որ դասեր կարողանանք քաղենք, երկրորդը ցույց տանք այդ ոչրագործություններն ու բարբարոսությունները միջազգային տարբեր հարթակներում։ Հայաստանը խոսում է աշխարհի հետ Բաքվի քայլերի մասին, հայտարարություններն առայժմ արդյունք չեն տալիս։ Ադրբեջանը շարունակում է արգելել միջազգային կառույցների ՅՈՒՆԵՍԿՕ-ի այցը Արցախի օկուպացված տարածքներ։ Մենք արդեն ակնատես ենք եղել հայկական պաշտամունքի վայրերի եւ հուշարձանների ոչնչացման նախադեպերի հետ եւ դրանք արդարացնելու պաշտոնական հայտարարությունների հետ։ Այս հարցը մեր մշտական ուշադրության եւ աշխատանքի շրջանակներում է եւ հստաբար նկատել եք, որ միջազգային մեր գործընկերները ամենախիստ ձևով քննադատել են հայկական պատմամշակութային ժառանգության ինքնությունը փոխելու ցանկացած միտումները։ Մինչև բարձրատյաններից Ալիևին կսաստեն, Վանահայրը Ստեփանակերտից է աղոթում մտքով ամենափրկիչ Ղազանչեցոցում։ Այսօր ադրբեջանցիները եկել զավթել են մեր Շուշի քաղաքը եւ ամեն ինչ փորձում են, իհարկե իմ կարծիքով փորձում են անել, որ դա վերագրեն իրենց։ Եվ հայկական հետքերը, որը իհարկե ամենուր է, չեն կարող իհարկե ամբողջությամբ վերացնել, բայց փորձում են երևացող տեղերը մաքրել։ Մենք տեսանք ձեր ասած աղբյուրի Խաչի մաքրումը, թե ինչպես են քանդակը փորձում հարթեցնել, մաքրել, եւ վստահ եմ, որ ուրիշ արձանագրություն պիտի գրեն, եւ շատ տեղեր կարծում եմ արել են, որ մենք իհարկե տեղյակ չենք, բայց նաեւ վերջերս համացանցում ականատես եղանք եկեղեցու պարիսպների չլինելու փաստին, որ այլևս չկա, այդ պարիսպները քանդված են։ Վիրավոր վանքի Վանահայրը Բեթակաղակի ազատագրումն է հիշում։ Գիտեին ոչ մի քայլ, այլ հոգևոր արժեքների հանդեպ։ 94-ին հայկական վերահսկողությանն անցած տարածքներում մսկիտները թեև տուժել, բայց չեն փխծվել։ Իսկ իրենք քանդում են։ Սա տարբերություն է աշխարհանկալման։ Գիտեք, դա չի նշանակում, որ վաղը, եթե մենք ազատագրենք մեր տարածքները, մենք պետք է բղծենք այլ կրոնական պաշտամունքային վայրերը, երբեք։ Բաքվի ձեռագիրը բոլորը կհասկանան, երբ մի օր էլ Շուշի այցելեն լրատվամիջոցները, ինչպես BBC-ի լրագրողը, որ ճրականեր այցելել, բացահայտել հայկական եկեղեցու անհետացումը։ Կարմիրկովը իրականին չի փոխում, իրենք իրենց վանդալական գործողությունները հիմա ուզում են մի քիչ ավելի քաղաքագիր ձևով անեն, որովհետև մենք տեսել ենք, չէ, ինչպես արձանագրությունները օրինակի համար աստիճան են դնում ու սկսում մուրջով քերել, կամ տեսել ենք Խաչերը, ինչպես օրինակ պարանով կապում են, ինչ որ տեխնիկայի միջոցով քաշում շուր տալիս, կամ թեգուս բարսանում շուր տալիս, հետո եզան կարդում վրեն, տեսել ենք այս պատերազմի ընթացքում։ Ես կարծում եմ, այս պահին իրենք ուզում են նույն գործողությունները անեն, բայց քաղաքագիրտ
ձևով որպես քաղաքագիր պանդալներ։ Խաչ քանդելու մոլուցքը ադրբեջանի իշխանությունը սովորել է մեծ եղբորից, որը մինչև հիմա անպատիժ է։ Արևմտյան Հայաստանում հայերի կոտորածից հետո մեր մշակութային ժառանգությունը ոչնչացվեց կամ վերածվեց մսկիթների, պահեստների։ Այս դա ինչ է։ Մարզասրահ։ Սեդա Պարսամյանը թուրքական ձեռագրից մի հատված էլ է հիշեցնում Տրաբիզոնի Սուրբ Ստեփանոսի օրինակով։ Մարդիկ, որ տեսնում եք, դրանք ուրեմն Հայոց ցեղասպանությունը վերապրած բեկորներից մի բեկորներն են, որոնք զինադադարից հետո 1918 թվականին ուրեմն եկան, ուրեմն վերադարձան իրենց բնորանը եւ գտան եկեղեցին այս վիճակում։ Արևմտյան Հայաստանի Սուրբ Ստեփանոս, թե Արցախի Ղազանչեցոց ու Դադիվանք, թուրքական նպատակը նույնն է՝ պղծել, քանդել կամ արգելել հայի աղոթքը։ Անցնող շաբաթ համավարակի պատրվակով ադրբեջանցիները արգելել են Արցախի թեմի առաջնորդի եւ ուխտավորների մուտքը՝ Դադիվանք։ Հայկ Նավասարդյան, Նարեկ Սահակյան, Կիրակնորյա լուրեր։